Christmas theme. Ah, լավ, ասա հետո կիքյա։ Տուրու, տուրու, տուրու։ Դի կրնանք է։ Այդի երկը էլի տագից։ Որտեղ է։ Նայ։ Բայ էր ձեզ։ Սկանում ձեզ։ Հարցտո պատասխանին։ Երանի իմանայի, թե ինչպես կարելի է շատ անուններ հիշել։ Մինչև այդ բաբշե մտածածում, ինչ կարենի վեր, ես գրիմչում թումոյի մասին, ոտև ես թումոյի մասին գիտելուս չում էր, ոյ լավ տուվտապ են տարավ։ Կուզենայի իմանալ, թե ինչ լավ բանա մարդիչ լինելը։ Երևի, ահա, չեմ երկեն հարցը միատ է, որ կրկնեմ էլի։ Չէ, չկա տենց բան, որ միջև իմանայի Երանի մարզիչ դառնալս։ Ես շատ կուզենայի լինեի Թումո ուսանող, քան որ հիմա որ ծանոթացել եմ Թումո ծրագրին, հասկացել եմ, որ իմ կյանքում շատ բան կփոխվեր, եթե ես հաջողեի Թումո։ Ես Երանի իմանայի, որ այդքան ժելեզնային ներվը է պետք մարզիչ դառնալ, մարզիչ լինելու համար, լավ մարզիչ։ Մեկ էլ իմանայի, որ պետքա լավ մարզիչ լինես։ Պատակային կողմը այն է, որ բոլորս գնում ենք նույն կանգառից ու դեպքա լինում, երբ որ դու ավտոբուսի մեջ ես, ոնդեղից մեկը սենց ուսանողներից նայում է քեզ, ասում է՝ «Ինքերդ ամնա դու քենեք էս ավտոբուսով գնում»։ Շատ հետաքրքիր է, որ ինչ-որ մեկի մեջ կարողանում ես օրինակ տաղանդ բացահայտել կամ ինչ-որ մեկի համար մոտիվացիա հանդիսանալ, իսկ որպես պատակային կողմ երևի կնշեմ այն, որ երբ որ փողոցում քայլում ես կամ ինչ-որ տեղ ես գնում, քեզ թվում է, որ դու Երևանի բոլոր պատանիներին ճանաչում ես ու իրանք էլ քեզ են ճանաչում։ Վատկոմ չեմ, չիրեմ, վատկոմ չունի։ Չոտկի է սա, շատ լավ է։ Դասավանդման լավագույն կողմը այն է, որ այն ինչ տալիս ես ու արդյունքն ես տեսնում, այդ քո մոտիվացիան է։ Դասավանդման ժամանակ երեխաները բան են սովորում շատ, հետաքրքիր մտքեր ունենում, չդասավանդման ժամանակ ոչ մի բան չեն սովորում։ Դասավանդման լավագույն կողմը այն է, որ մարզիչները ըստի ստանում են շատ մեծ էներգիա ուսանողների հետ շփվելու ընթացքում։ Լավագույն կողմը այդ երեխեք ունեն սվետլի կերպար, այդ պայծառ կերպարից հավես, որ ընդս լիքը բաներ է սովորում, շատ լավ է, դու գիտես ինչ որ լավ բաներ ես տալիս, վատ կողմը, որ ամեն օր օրվա վերջ ուզում ես մեռնես։ Ամենալավ կողմը այն է, վեր փոխել քեզ ճանաչումը, դու քեզ կարևոր ես զգում, զգում ես, որ իրանց կյանքը փոխում ես դեպի լավ կողմը։ Վատագույն կողմը, որ սովածանում եմ։ Վատ կողմերը այն է, որ երեխեքը մի ժամ դասից շուտ են գալիս ու դու չես կարող հաց ուտես, չես կարող այդ միջում անես, մի ժամ շուտ գալիս են, ընկերուսներ մենք կարանք գանք։ Մունկոնինգ պատվա։ Թումոյի մեջ կան բուլբուլակներ։ Սխմեսկա, թռնիկա, հետո միջև հասնես, որ ֆրտցնես գիշնի վար։ Արցախի առաջին թումո տոպն է։ Եվ որտեղ աշխատում եմ ես։ Դե թումո Երևանի մասին կարամ ասել, որ թումո Երևանը այնքան կարևոր եւ աշխարհի ամենակարևոր կենտրոնն է, թումո հենց թումո Երևանը, որ աշխարհում որտեղ կենտրոն բացվի, սա գալիս են ըստեղ, ստեղ են տրեյնինգ լինում, հետո գնում են իրանց երկիները, որ աշխատեն։ Թումոյի զուգարանում հնչում է ջազ երաժշտություն ու դու քեզ զգում ես ինչպես Փարիզյան սրճարաններից ինչ-որ մեկում։ Ունենք ամենա սիրուն տանիքը։ Այն լավ բանը, որ կարաք իմանաք Ասիայի թումո բոքսի մասին, որ ես այնտեղի միակ ու անկրկնելի մարզիչն եմ։ Միակը, միակը։ Այս դիմ մնցած։ Ճոճեն ինձ ասում։ Ինձ դիմում են ուսանողների մայր։ Ինձ սելեբրիթի են ասում իմ ծանոթացիները։ Երեխեքն ձի թումամ դիմենգը աջո, նո Գյումրու երեխեքը չոգենգը։ Մնացածը չէ։ Նարեկ Շամշադինսկի։ Ինչքան էլ չափսերից նայելով տարօրինակ չի Անուշիկ։ Այն աղջիկը, այն ամենափոքր մարզիչը։ Չունեմ մականու։ Կարճ ասում են ընկերլի, ուղղակի հավես չեն անում, էլի երկար ասեն անունը։ Սվետիկ, Սիմից Սվետիկ։ Կռզնոց, խոճոճ։ Ընկեր Կարինեն։ Շնորհակալություն։